պարոն Խաչատրյան, արբանյակի հետ կապված, գիտեք, որ սոցցանցերում ինչ հումորների մեկնաբանությունների տեղիք տվեց, դա նաև ավելի լրջացնելով համեմատում էին Սու-30-ների հետ, որ այդպես նստեցին, նկարվեցին, բայց ոչ օթաչու դարձան, ոչ է կասմանավթ։ Հիմա այդ հումորների հետ կապված ձեր մեկնաբանությունը ու դա ինչ է մեզ տալու։ Հումորների մեկնաբանություն ես չեմ տալու հիմա, բայց ասեմ, որ թեման բավական լուրջ թեմա է եւ այո, իհարկե, ամեն մեկ իրավունք ունի իր ձեւով արձագանքի։ Ուղղակի ես նույնիսկ ներերություն եմ խնդրում, բայց շատ բան հիմա չեն կարող խոսել այդ թեմայի շուրջ, որովհետեւ ամբողջությամբ ինքը դեռ գաղտնազերծված չի։ Ես նաեւ կոլեգաներին ասացի, որ չեմ կարող բոլոր հարցերին պատասխանեմ։ Մոտ օրերս նախատեսվում է հարցազրույց այդ թեմայի վերաբերյալ, նաև կլինի մամուլի ասուլիս, որտեղ մենք կանդրադառնանք հանրության հետարքրող բոլոր հարցերին եւ կտանք թե հերքումները, թե կներկայացնենք ապացույցներ, ինչը որ հետարքրում է հանրությանը այդ բոլոր բարձրացված հարցերի շուրջ։ Հիմա իհարկե այս ճեպազրույցի սահմաններում ոտքի վրա հասկանում եմ, որ այդ թեմայով հնարավոր չի մասնագիտական ինչ-որ քննարկում անել, բայց գոնե մինիմալ պահանջներ, հա, օրինակ ընդդիմությունը կասկածներ ունի, որ դրանով հնարավոր է իրենց հետ հետապնդելու, հետևելու քաղաքական հետապնդման գործիք է, այսպես ասած։ Այս մասով գոնե կարող եք փառատել ընդդիմության։ Ես չեմ պատկերացնում, թե ոնց են իրանք դա մտածում, որ օգտագործվել է իրանց ասած նպատակների համար, բայց այն մասով, ինչքանով որ մենք հնարավորություն ենք ունեցել ինֆորմացիա տրամադրել, տեղակալը պարոն Սահակյանը կարճ ճեպազրույցով ամեն ինչը ներկայացրել է։ Դրա համար ես չեմ ուզի, այլ ներողություն եմ խնդրում, երևի ձեր սպասելիքները մի քիչ ուրիշ էր, բայց իրոք չեն կարող հիմա ավել ինֆորմացիա տրամադրել։ Այսինքն հանգիստ լինեն, նման բան չկա։ Այո, ոչ, ոչ, թող հանգիստ լինեն, նման բան չկա։ Ես տեխնիկապես հնարավոր չի դրանով անել, թե ուղղակի ձեր կամքը մաքուր է։ Ձեր ասածով եկեք թողնենք, որ հանգիստ լինեն, այդ նպատակների համար չի եղել արբանյակը։ Շնորհակալ եմ։